Մի քանի փաստ Միացյալ Թագավորության արքայական ընտանիքի մասին. Ինչպես է ձևավորվել Վինձորների տունը, ինչ գործառույթներ ունեն միապետը և թագավորական ընտանիքի անդամները, ով է հոգում թագավորական ընտանիքի ծախսերը և ինչ կարծիք ունեն բրիտանացիները սահմանադրական միապետության պահպանման վերաբերյալ. Վինձորների տունը Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության և Բրիտանական Համագործակցության մեջ մտնող ավելի քան 50 երկրի իշխող թագավորական դինաստիան է։ Նրա իշխանությունը տարածվում է 24 միլիարդ մարդու վրա։ Վինձորների տունը հիմնել է Ջորջ 5-րդը առաջին աշխարհամարտի ընթացքում 1917 թվականի հուլիսին գերմանական Սաքսեն-Կոբուրգ-Գոթյան դինաստիական անվանումից ձերբազատվելու նպատակով։ Վինձոր անվանումը ծագում է Վինձորյան ամրոցից, որը բրիտանական միապետի գլխավոր նստավայրերից է։ 1917 թվականի հռչակագրի համաձայն Վիկտորիա Թագուհու և արքայազն Ալբերտի հայրական գծով Բրիտանահպատակ բոլոր ժառանգները հայտարարվեցին Վինձորների տան անդամ։ Բացառություն էին կազմում այն կանայք, որոնք արդեն ամուսնացել էին այլ ընտանիքների անդամների հետ։ Ավանդական ծագումնաբանության տեսանկյունից, որն ազգակցական կապը դիտարկում է հայրական գծով, Վինձորների դինաստիան պետք է ավարտվեր Եղիսաբեթ II-ով։ Չարլզ III-ը և նրա հետնորդները փաստացի պատկանում են Օլդենբուրգի տան Գլյուքսբուրգի ճյուղին, որից սերում էր Եղիսաբեթ երկրորդի ամուսինը, արքայազն Ֆիլիպը։ Սակայն 1952 թվականին Եղիսաբեթ II Թագուհին հատուկ հայտարարություն է տարածել իր հետնորդներին հրճակելով Վինձորների տան անդամ։ Բրիտանական թագի իրավահաջորդությունը կարգավորվում է դեռ 17-րդ դարում ընդունված սահմանադրական նորմերով և 1701 թվականին ընդունված կարգավորման ակտով։ 2013 թվականին ընդունվել է թագի իրավահաջորդության մասին օրենքը, որի համաձայն միապետի որդիներն այլևս առավելություն չունեն իրենց ավագ քույրերի նկատմամբ։ Նոր կարգի համաձայն Բրիտանական թագի իրավահաջորդների ցանկը հրապարակված է արքայական ընտանիքի պաշտոնական կայքում։ 2022 թվականի սեպտեմբերի սկզբին Եղիսաբեթ II Թագուհու մահից հետո Բրիտանական թագը ժառանգեց նրա ավագ որդին, արքայազն Չարլզը։ Իրավահաջորդության կարգի համաձայն Չարլզ III-ին կհաջորդի նրա ավագ որդին, արքայազն Ուիլյամը, իսկ նրան՝ արքայազն Ջորջը։ Բրիտանական թագավորական ընտանիքի անդամներին են պատկանում մի շարք տիտղոսներ, որոնք ենթադրում են նաև համապատասխան կալվածքների, անշարժ գույքի և ֆինանսական միջոցների կառավարման իրավունքներ։ Բրիտանական գահի ժառանգորդը ավանդաբար ստանում է Ուելսի արքայազնի Կորնուոլի դքսի, որպես Շոտլանդիայի գահի ժառանգորդ Ռոթեզեի դքսի, Չեստերի կոմսի և մի շարք այլ տիտղոսներ։ Պատմականորեն բրիտանական թագավորական ընտանիքի անդամները ներկայացնում էին միապետին ողջ բրիտանական կայսրությունում և զբաղեցնում էին պատասխանատու ներկայացուցչական պաշտոն։ Այսօր սակայն նրանք միմիայն արարողակարգային և սոցիալական գործառույթներ են կատարում։ Թեև Բրիտանիայի միապետը համարվում է պետության ղեկավարը, նրա լիազորությունները երկրի կառավարման գործընթացում խիստ սահմանափակ են և նույնպես կրում են խորհրդանշական ու արարողակարգային բնույթ։ Միապետը պետք է լինի քաղաքականապես չեզոք։ Ամեն չորեքշաբթի նա ընդունում է Բրիտանիայի վարչապետին, որը նրան տեղեկացնում է կառավարական հարցերի վերաբերյալ։ Հանդիպումները կրում են մասնավոր բնույթ և չեն արձանագրվում։ Միապետի սակավաթիվ գործառույթներից է կառավարության նշանակումը։ Խորհրդարանական ընտրություններում հաղթած կուսակցության առաջնորդը կանչվում է Բուքինգհեմյան պալատ, որտեղ նրան պաշտոնապես հանձնարարվում է կառավարություն ձևավորել։ Միապետը նաև վարչապետի առաջարկով ծրում է կառավարությունը խորհրդարանական ընտրություններից առաջ։ Նա մասնակցում է խորհրդարանի նստաշրջանի բացմանը լորդերի պալատում ելույթ ունենալով իր գահին նստած։ Խորհրդարանի կողմից ընդունված ցանկացած օրենք լիարժեք ուժի մեջ մտնելու համար պետք է պաշտոնապես հաստատվի միապետի կողմից։ Վերջին անգամ միապետի կողմից խորհրդարանի ընդունած օրենքը մերժվել է 1708 թվականին։ Միապետը հյուրընկալում է նաև Միացյալ Թագավորություն այցելող պետությունների ղեկավարներին, ընդունում հավատարմագրված օտարերկրյա դեսպաններին և հանձնակատարներին։ Թագավորական ընտանիքն ունի ինչպես պետական ֆինանսավորում, այնպես էլ սեփական եկամուտներ, որոնք ստացվում են ժառանգական հարստությունից, անշարժ գույքից և այլ ակտիվներից։ 2012 թվականից ի վեր միապետի պաշտոնական պարտականությունների իրականացման և պալատների պահպանման ծախսերը վճարվում են Մեծ Բրիտանիայի կառավարության կողմից տարեկան միանվագ հատկացումով, որը կոչվում է ինքնիշխան դրամաշնոր։ Այդ միջոցները ձևավորվում են թագավորական անշարժ գույքից ստացվող շահույթից։ Դեռևս 18-րդ դարից բրիտանական մի շարք միապետեր տարբեր տեսակի անշարժ գույք են փոխանցել պետական գանձապետարանի կառավարմանը, ինչի դիմաց թագավորական ընտանիքը ստացել է տարեկան դրամաշնոր, ինչպես նաև հատկացումներ կապի ճանապարհածախսի և Բուքինգհեմյան պալատի պահպանման համար։
Թագավորական անշարժույքը թեև ֆորմալ առումով պատկանում է միապետին, սակայն նա չունի այն տնորինելու իրավունք։ Այդ գույքը ներառում է ամրոցներ, պալատներ, առևտրի կենտրոններ, բնակելի եւ այլ տարածքներ։ Գույքի ընդհանուր արժեքը գնահատվում է ավելի քան 14 միլիարդ ֆունտ ստերլինգ։ 2011 թվականից բրիտանական միապետի ֆինանսավորման կարգում կատարվեց փոփոխություն եւ նախկին հատկացումների փոխարեն սահմանվեց մեկը։ Ինքնիշխան դրամաշնորը, որը կազմում է թագավորական անշարժույքի տարեկան եկամտի 25%-ը։ 2021 թվականին Վինձորների տունը ստացել են 103 միլիոն ֆունտ ստերլինգ։ Բրիտանիայի միապետն ունի նաև ավելի քան 450 միլիոն ֆունտ ստերլինգ արժողությամբ ակտիվներ, ներդրումներ, արվեստի գործեր, թանկարժեք զարդեր եւ այլն։ Նրա տիրապետման ներքո է գտնվում մի քանի ամրոց, որոնք ապահովում են մի քանի տասնյակ միլիոն ֆունտ տարեկան եկամուտ։ Բրիտանիայի միապետի պատկերը կարելի է տեսնել նաև անգլիական բանկի թղթադրամների վրա։ Առաջիկայում դրանց վրա Եղիսաբեթ II թագուհու պատկերի փոխարեն կհայտնվի նոր միապետի Չարլզ III-ի պատկերը։ Մեծ Բրիտանիայում թագավորական ընտանիքի հանրային աջակցությունը պատմության տարբեր փուլերում զգալի փոփոխություններ է կրել։ Այսօր սահմանադրական միապետությանն աջակցում է բրիտանացիների 67%-ը, իսկ 20%-ի կարծիքով միապետին պետք է փոխարինել ընտրած ղեկավարով։